տրամադրությունը բարձր է, երաժշտությունը հաճելի, եղանակն էլ չի խանգարում։ Արագյուղում գյուղատնտեսական բնույթի շինարարություն է։ Մարդիկ չէին կարողանում զբաղվել գյուղատնտեսությամբ, որը մեր գյուղի գյուղացիների համար համար մեկ եկամտի աղբյուր է։ Գյուղատնտեսությամբ չզբաղվելու պատճառը ողոքման ջրի պակասն էր։ Գյուղի բուն տարածքը կազմում է 153 հեկտար։ Գործող ջրագիծը բավականին մեծ տրամագիծ ունի, բայց տարիների ընթացքում գյուղի տնամերձ հողատարածքները գյուղացիներ սկսել են մշակել, տնտեսությունները բավականին աճել են, այդպես պատճառով գործող գիծը չէր բավականացնում։ Տարածքային զարգացման հիմնադրամը գյուղում ոռոգման համակարգերի արդիականացման ծրագրով ներտնտեսային նոր ցանց է կառուցում։ Մենք լրացուցիչ գիծ ենք բերում 315 մմ տրամագիծ ունեցող խողովակով, որպեսզի պոմպակայանը բավարարի գյուղի բոլոր պահանջներին։ Նախորդ տարվա աշնանը մեկնարկած աշխատանքները ավարտական փուլ են հասել։ Ընդհանուր գիծը 1340 մետր է, որից 1200-ն արդեն պատրաստ վիճակում է։ Մի շաբաթից կավարտենք գործը։ Ավարտական փուլում է ոռոգման համակարգերի արդիականացման ընդհանուր ծրագիրը, որով կառավարությունն ու Եվրասիական զարգացման բանկը 50 միլիոն դոլար են ներդրել։ Հայաստանի Հանրապետության շուրջ 105 համայնքներում իրականացվել են եւ իրականացում են որոշ չափով դեր շարունակվում է նետեսային ցանցի ոռոգման աշխատանքներ։ Այսօրվա դրությամբ արդեն 105 համայնքների 97 համայնքներում աշխատանքները ավարտվել են, համակարգերը շահագործվում են սկսած ապրիլի 1-ից։ Մնացած 8 համայնքներում աշխատանքները շարունակվում են եւ կավարտվեն մինչեւ հուլիսի 1-ը։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի 7 մարզում, ինչպես նաեւ Երևանում։ Շահառուների թիվը գերազանցում է 115,000-ը։ Արդյունքում այդ բաղադրիչով մենք կվերականգնենք 265.9 կիլոմետր նետեսային ցանց։ Իրականացվող աշխատանքների շնորհիվ Հայաստանում տարեկան կխնայվի 11.8 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Շահագործման ծախսերը կկրճատվեն տարեկան 300 միլիոն դրամով։ Ակնկալում են, որ 10.5 հազար հեկտարով կավելանա ոռոգվող հողատարածքը, 8 պոմպակայան շահագործումից դուրս կգա, կվերականգնվի 64.2 կիլոմետր երկարությամբ ջրանցք։ Ներտեսային համակարգ ամբողջ հանրապետությունում 14.5 հազար կիլոմետր։ Տարբեր ծրագրերով սկսած 2000 թվականներից, դա համաշխարհային բանկի ծրագիրն է եղել, դա հազարամյակների մարտահրավերների ծրագիրը, IFAD-ի ծրագիրը եւ եվրասիական, ընդհանուր վերականգնվել է մոտ 1000-1200 կիլոմետր, այսինքն դա 10% է չի կազմում։ Այս պահին դեռ հստակ հաշվարկ չկա, թե մնացյալ 90%-ը վերականգնելու համար որքան ժամանակ եւ ռեսուրս է հարկավոր, սակայն Դադոյանը նշում է, մաշված համակարգը վերականգնելու համար ֆինանսական լուրջ միջոցներ են պետք։ Ռոզա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։